մտք են գործում այս պահին մի շատ կարևոր կյանքի ընթացք, աղոտներով, ամենակարևոր աղոտքով աստծորդությամբ են մտք գործում իրենց կյանքի ճանապարհը, և իրենք էլ խնդրում են, որպեսզի աղոթեք իրենց կյանքի այդ ճանապարհի համար։ Այս պահին նրանք, որ եկեղեցի մտան, տարբեր անձեր են, երկուս ամեն մեկ իրենց տնից եկան եկեղեցի, որպեսզի աստծորդությունը ստանան, և եկեղեցական տեսանկյունից, քրիստոնեական տեսանկյունից հայտարարվեն այս պահին դուք պետք է որպես պարտավորություն, որպես բարեկամներ, բարի կամեցողներ, պետք է աղոթեք մարդկանց և Աստծո համար, նրանց կյանքի համար։ Այն բոլոր դժվարությունների համար, որ ունեցել եք դուք ձեր կյանքում, աղոթեք, որպեսզի այս զույգը գոնե չունենա կամ ունենալու դեպքում կարողանա աստծո հաղթանալ։ Ամենակարևորը սիրո պետք է հաղթարեք ձեր բոլոր դժվարությունները։ Ով որ ձեզ սկսի, որ կյանքի այդ ամուսնությունից հետո կյանքը հենքյաթային է անցնում,